Բարև ձեզ։ Ամեկ Plus-ի եթերում հարցեր սպահանջ հարցազրույցների շարքի հերթական թողարկումն է։ Հիշեցնեմ, որ այս շարքի նախաձեռնությունը մեդիա կենտրոնինն է։ Հարցազրույցների ընթացքում զրուցում ենք հունիսի 20-ին ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ և ակնկալում ենք պատասխաններ մեր երկրի համար կարևոր հարցերին։ Այսօրվա իմ զրուցակիցը Արսեն Բաբայանն է, պատիվ ունեմ Դաշնքի ընտրական ցուցակում 28-րդը, պարոն Բաբայան։ 29-րդը, բարև ձեզ։ Պարոն Բաբայան, հենց այստեղից սկսենք, հա, գիտեմ, որ սա շատ կարևոր հարց չի, այնուամենայնիվ դուք ենթադրվում եք, որ պետք է առաջին տասնյակում, գոնե 15-ում, բայց գալիս եք մինչև երրորդ տասնյակ, երրորդ արդեն 30-ին մոտ, ինչու էսպես ստացվեց։ Իսկ որտեղից էր ենթադրվում։ Դե գիտեք, էսպես է, տեխնացուները, ովքեր կարող են լինել խոսող, կարողանում են խոսել, ներկայացնել, ենթադրվում էր, որ պետք է… Մեր Դաշնքում չխոսող տեխնացու չկա։ Ինչ եք ասում, պարոն Բաբայան, ինչ եք ասում։ Իսկ ինչ վերաբերվում է… Որտեղում եմ ես ցուցակի, ամենևին նշանակություն չունի։ Պարոն Մարկարյան, ինչու՞ որևէ հարցազրույց չի տալիս։ Հենց հարցազրույց տալու անձի իրավունքն է, ուզի կտա, ուզի չի տա։ Պարոն Մարկարյանը բազմաթիվ հարցազրույցներ տվել է, հավանաբար էլի կտա։ Քարոզարշավի ընթացքում։ Քարոզարշավի ընթացքում չեմ հիշում, բայց հավանաբար էլի կտա։ Իսկ տասնյակում թե երկրորդ տասնյակում իմ համոզմամբ որևէ նշանակություն չունի, որովհետև մենք չենք գալիս մի քանի պատգամավորի մանդատ ստանալու, մենք գալիս ենք իշխանության բեռը ստանձնելու, վերցնելու այդ իշխանությունը, ուստի ոչ մի իական նշանակություն չունի, թե որ համարն ես։ Իշխանության բեռը քանի մանդատով եք ստանձնելու։ Առավելագույն մեծամասնություն, մեր ակնկալիքը մեծամասնության ձևավորումն է, այսինքն առնվազն 52 պատգամավոր։ Այսինքն իշխանությունը, որ ասում ենք 60% ունենալու ենք, ակնկալում ենք մենք։ Դա ձեզ մոտ ծիծաղ առաջացնում է, չէ՞։ Չէ, ես ինձ մոտ առաջացնում է, որովհետև 60% այն իշխանությունը, որը Արցախն է հանձնել, որը այսպիսի ապիկար կառավարում է իրականացրել, նա իսկապես կարծում է, որ 60%-ն իրենց այն է տալու։ Պարոն Բաբայան, պատիվ ունեմի 52-ն էր մի քիչ զարմանալի թված, եւ առաջին անգամ է ճիշտ ասած, ես ասում եմ, մենք գալիս ենք մեծամասնությունը վերցնելու, դա մեզ կհաջողվի միայնակ անել, թե ոչ, տեսնենք, բայց մեր նպատակը դա է։ Եվ երկրորդ խնդիրը, որ էլի կապ չունի, ես որիրորդ համարն եմ, երկրորդ տարբերակը, եթե այս իշխանությունը վերարտադրվում է, ապա որևէ նշանակություն չունի արդեն ես որ համարն եմ, որովհետև եթե այս իշխանությունը վերարտադրվում է, մենք պարզապես չենք ունենալու պետություն, որ այդ պետությունն էլ ունենա ազգային ժողով, որ ես էլ այդ ազգային ժողովում լինեմ պատգամավոր։ Պարոն Բաբայան, այս ձեր այս թվարկած հարցերին, խնդիրներին դեռ կանդրադառնանք։ Ես ուզում եմ մի քիչ քարոզարշավից խոսենք։ Քարոզարշավի ընթացքը արդեն կիսվել է, օրեր են, հաշված օրեր մնացին արդեն մինչև ընտրություններ։ Դուք ինչպես եք հասկացնում, ինչ տպավորություն ունեք նախ այս քարոզարշավից։ Ընդհանուր շատ բարձր եմ գնահատում մեր քարոզարշավը, մեր հանդիպումները, մեր զրույցները։ Տպավորությունը սա այնպիսին է, որ ներողություն, այդ գնահատականի հիմքում ի՞նչն է։ Ասում եմ, տպավորությունը սա այն է, որ հասարակության մեծամասնությունը իսկապես գիտակցում է, թե ինչ է տեղի ունեցել, թե ովքեր են դրանք արել, և շատ լավ պատկերացնում է դրանք փոխելու եղանակները, ձևերը, օրինակ, որ անդադար մեզ ստիպում են, որ արագացնել, հիշում եք, չէ՞, միջև ընտրություններն էլ անդադար այդ պահանջը կար, որ շուտ արեք, հեռացրեք այս իշխանություններին, և հիմա մարդիկ հասկանում են, մարդիկ տեսնում են, որ մեր պետությունն ունի անվտանգային լուրջ խնդիրներ, և մարդիկ հասկանում են, որ այս իշխանությունը պետք է ռոպե առաջ հեռանա, և նրանք տեսնում են այն կարող ուժերին, որոնք պետք է գան և այս խնդիրները լուծեն։ Պարոն Բաբայան, բայց պատիվ ունեմ Դաշնքը, կարծեք թե այդպես մեծ հանդիպումներ չի կազմակերպում, լայն զանգվածների հետ հանդիպումներ չի ունենում, դուք որտեղ եք զգացել այդ գնահատականը։ Դուք գնում եք մարզեր։ Այո, բոլոր մարզերում։ Ու այդպես լայն մեծ հանդիպումներ ունեն։ Բոլոր մարզերում եւ Երևանի բոլոր վարչական շրջաններում ամենօրյա ռեժիմում իրականացվում են հանդիպումներ։ Օրինակ, երեք Լոռու մարզում անցկացվեց հանդիպում, որին մասնակցում էր շուրջ 700 քաղաքացի, Լոռու մարզի բնակիչ, հատկապես վանաձորցիները։ Երևանում բակային անդադար քայլում ենք փողոցներով, բակերով հանդիպում մարդկանց հետ, դրա մասին տեսանյութերը կան, ֆոտոները կան, ընդ որում, ինչը շատ կարևոր է, հենց առաջին, երկրորդ համարներն են քայլում, այսինքն թե Վարնացյանը, թե Տարոն Մարկարյանը, և հաճախ էլ միանում է նաև Սերժ Սարգսյանը։ Եվ եթե հիշում եք, ավարտեմ, եթե հիշում եք, կային մարդիկ, որոնք
պնդում էին, թե այս մարդիկ չեն կարող փողոցում քայլել, մինչդեռ նրանք այսօր ազատ քայլում են փողոցում, շփվում են մարդկանց հետ, իսկ այդ պնդողները 1000-ից 1200 ոստիկանական ուժերի ուղեկցությամբ են միայն կարողանում տեղից տեղափոխվել։ Ընդգծենք, որ այդպես ասողները դա ասում են մինչև պատերազմը, պատերազմից հետո իսկապես մեր երկրում իրավիճակը փոխվեց։ Եվ երկրորդը, ճիշտ է, Արթուր Վանեցյանն ու Տարոն Մարգարյանը քայլում են բակերում, բայց քարոզարշավը Արթուր Վանեցյանի, ով այս ցուցակի առաջին համարն է, Սերժ Սարգսյանն է իրականացնում։ Այդ դեպքում Արսեն Բաբայանն էլ է իրականացնում այդ քարոզարշավը, որովհետև Սերժ Սարգսյանն է իրականացնում։ Որովհետև եթե դուք տեսնում եք, որ Սերժ Սարգսյանը հանդիպումների ընթացքում խոսում է, դուք նաև տեսնում եք, որ հանդիպումների ոչ միայն խոսելը, պարոն Բաբայան, այլ ինչ է խոսում։ Դուք նաև տեսնում եք, որ այդ հանդիպումների ժամանակ շատ ավելի ակտիվ խոսում է Արթուր Վանեցյանը եւ խոսում են նույն բանի մասին՝ երկիրը, պետականությունը փրկելու մասին։ Խոսում են բազմաթիվ այլ գործընկերներ, թե հանրապետական կուսակցությունից եւ թե հայրենի կուսակցությունից։ Մենք բոլորս ենք խոսում։ Ընդ որում, երևի թե մեր դաշինքը այն քիչ կամ եթե ոչ միակը, հա, այն դաշինքն է, որ բոլորն են խոսում։ Ասուլիսներ, ամենօրյա ռեժիմում մենք գալիս ենք ասուլիսներ, բոլոր հարցազրույցներում տարբեր մարդիկ ներկայացված են, բոլոր բանավեճերում տարբեր մարդիկ խոսում են, հանդիպումներում, մարզային հանդիպումներում, միաժամանակ կարող է իրականացվել երկու մարզային հանդիպում, մի մարզ օրինակ Սերժ Սարգսյանը հանդիպում ունենա, մյուս մարզում զուգահեռ Արթուր Վանեցյանը։ Պարոն Բաբայան, բոլորը խոսում են, բայց քաղաքական մեսիջ, պատասխան իշխանության ճամբարից հնչող արտահայտություններին, դրանք բոլորը Սերժ Սարգսյանն է այսպես ընթացքի մեջ դնում։ Ես համաձայն չեմ, որովհետև օրինակ վերցրեք հենց երեկվա հանդիպումները, պարոն Վանեցյանի պատասխանները, պարոն Վանեցյանի միտքը խոսեց, ինչ որ խոսել է, հենց վեր Երևանը վերցրեք նայեք։ Մրցակցություն կա Սերժ Սարգսյանի եւ Վանեցյանի միջեւ։ Ինչպես կարող է լինել այդպիսի մրցակցություն, եթե ընդհանրապես Սերժ Սարգսյանը նախ ցուցակում էլ չկա, ես չեմ պատկերացնում ինչ մրցակցություն պետք է լինի։ Բայց միևնույնն է, թիմը ընկալվում է որպես Սերժ Սարգսյանի թիմ։ Գիտեք, չկա այդպիսի բան, թիմը ընկալվում է որպես, գոնե թիմերում չկա։ Թիմերում կա ընդհանուր ընկալման մեջ կա երկու կուսակցություն, երկու քաղաքական ուժ, որոնք միացել են իրար, ձևավորելով շտաբը, ներողություն, դաշինքը։ Ես մի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ երկու կուսակցությունում էլ կային որոշակի անհասկանալի վիճակներ, հա, օրինակ հայերենի կուսակցությունը, կուսակցության որոշ անդամներ, անդամների մոտ հարցեր առաջանում, թե ինչի հանրապետականի հետ, նույնը կար նաև հանրապետականում, եւ տարբեր քննարկումներով մենք եկանք ամբողջական այն համոզմանը, որ սա լավագույն դաշինքն է, որպեսզի կարողանանք վիճակ փոխենք։ Ես ասեմ, որ հանրության մեջ այդ հարցերը մնացել է, եթե կուսը դաշինքի ներսում հասկացել են արդեն, թե ինչու հանրապետականն է։ Որպես գիտեք, հանրության մեջ ինչ հարց է մնացել։ Այնուամենայնիվ այդ հարցի պատասխանը չկա, թե ինչու։ Որտեղ է այդ հարցը, չեմ տեսել, ես ասում, որ ինչի ինչու։ Ինչու, ասենք, հանրապետականը հայրենիքի հետ գնաց ընտրությունների։ Դրա մասին խոսել են գրեթե բոլոր մեր կուսակցական շտաբի դաշինքի անդամ ընկերները, դրա մասին խոսել է Սերժ Սարգսյանը, դրա մասին խոսել է Արթուր Վանեցյանը, բոլորս դրա մասին խոսել ենք, եթե կան կարիք, կարող ենք նորից խոսել։ Լավ, պարոն Բաբայան, չէ, նորից չհանդրադառնանք, որտեղ իսկապես շատ խոսել են, ուզում եմ խոսենք այս քարոզարշավի մթնոլորտի մասին։ Տեսնում ենք, որ հատկապես քաղաքացիական պայմանագրի առաջին ցուցակը գլխավորող Նիկոլ Փաշինյանն է այսպես թեժացնում քարոզարշավը, բայց ակնհայտ է նաև, որ մյուս թեկնածուները, չնայած Սերժ Սարգսյանը թեկնածու չէ, սադրանքին տրվում են այնուամենայնիվ, և քարոզարշավը իսկապես ոչ միայն Նիկոլ Փաշինյանի ջանքերով իջնում է մակարդակը քարոզարշավի։ Գիտեք, քարոզարշավի ընթացքում այս իշխանությունը անդադար հասարակության մեջ թույն է ներարկում, և ընդհանրապես 3 տարի այս իշխանությունը, պառակտելով հասարակությանը, անդադար թույն է ներարկել սուտ, կեղծ, տվյալներ, կարծիքներ, տեղեկություններ հայտնելով, որովհետև այս իշխանությունը իշխանության երկրի քարոզարշավի մասին ասեք, պարոն Բաբայան, ինչու եք համարժեք պատասխան տալիս Նիկոլ Փաշինյանին, որովհետև այս իշխանությունը իշխանության է եկել ստի ու կեղծիքի միջոցով, և կարծում եմ, որ հիմա էլ քարոզարշավի ընթացքում նույն սուտն ու կեղծիկը և ատելությունը քարոզելով հնարավորություն է ունենալու վերարտադրվել։ Իսկ ինչի ենք պատասխանում, նախ երբեք այդ մակարդակում չենք պատասխանում։ Չէ, արդեն պատասխանում են։ Երբեք այդ մակարդակում։ Արդեն Սերժ Սարգսյանն էլ է հայոախառն արտահայտություններ անում։ Դե դուք պատկերացրեք, թե ուր է հասել, ինչ ծանր վիճակում ենք մենք բոլորը, որ արդեն Սերժ Սարգսյանը, ընդ որում ասեմ, երբ Սերժ Սարգսյանը առաջին անգամ օգտագործեց Արաբարը, ես շատ զարմացած էի,
Եթե դուք պատկերացրեք, թե ուր է հասել իր վիճակը, Սերժ Սարգսյանը ամբողջ կյանքը պայքարել է հանուն Արցախի, հանուն Հայաստանի Հանրապետության, եւ հիմա այդ մարդու պայքարը ամբողջ գիտակից կյանքի ընթացքում, այսպես ինչ որ մեկը, մի հոգեկան խանգարում ունեցող, շեղում ունեցող մեկը, եկել եւ տվել է թուրքերին։ Ընդ որում, այս ամբողջ ընթացքում անդադար այս հոգեկան շեղում ունեցող մարդուն բացատրվել է, որ այսպիսի գործողություն չի կարելի կատարել։ Պարոն Բաբայան։ Եվ նա Այնուամենայնիվ, պարոն Բաբայան, բերել է այս վիճակին։ Այսինքն, տրվեցիք սադրանքին, այսինքն, այդտեղ սադրանք չկար։ Չէ, չկար։ Սերժ Սարգսյանը, եթե նկատի ունեք հայտնի հայոյանքը, մեջ բերել է այն վիճակը, որը կա մեր այսօր մեր իրականության մեջ։ Եվ ինչ է ասում, ասում է, դուք ինչ էիք ակնկալում, այդ հիշում եք, չէ՞, կոմպրոմատների, բաների, չգիտեմ, այսպես տեսանյութերի բաների ժամանակ, Եվ իր մոտ ուղղակի անկեղծ զարմանք էր, թե արդյոք որևէ նոր բան պետք է ներկայացվի, որ մարդիկ հասկանան, թե ով է այս մարդը։ Եվ այդ օրինակը, որը ներկայացրեց, դա իմ համոզմամբ ամենածանր իրավիճակն էր, որ մենք կարող ենք երբևէ ունենալ։ Պարոն Բաբայան, ով է ձեր ընտրողը։ Գիտենք, որ կա իշխանություն, այո, իհարկե, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Հայաստանի Հանրապետության որ քաղաքացիները, որովհետև կա իշխանության ընտրող, դա գիտենք բոլորս, կա Ռոբերտ Քոչարյանի թիմի ընտրող, դա էլ գիտենք։ Ես դա չգիտեմ։ Դուք դա չգիտեք։ Ինչու չգիտեմ, որովհետև եթե դուք նկատի ունեք այն դրամաբանությունը, որ բոլոր քաղաքական ուժերն ունեն իրենց ընտրողները, ապա համաձայն եմ։ Բայց կան սոցիոլոգիական հարցումներ այս դեպքում արդեն։ Իհարկե կան եւ Եվ ըստ այդ հարցումների առաջին երկրորդ տեղերը Ռոբերտ Քոչարյանի դաշնքի եւ իշխանության թիմի միջեւ։ Բայց դուք տեսել եք, որ մի շաբաթում մեծ փոփոխություններ տեղի ունեցան այդ հարցումների։ Դեմեք այս պահի դրությամբ ենք խոսում։ Հենց այս պահի, եթե համեմատում եք անցյալ շաբաթվա մեջ, կան փոփոխություններ։ Իսկ ովքեր են մեր ընտրողները, նրանք են, ովքեր հավատում են մեր ծրագրին, ովքեր հավատում են դաշնքի անդամներին եւ ովքեր տեսնում են հայրենիքի փրկությունը եւ վերակառուցումը մեր մեջ, որ մենք ենք դա իրականացնելու։ Կա տեսակետ, թե արդյոք այսպիսով դուք կամ Հայաստան դաշինքը կամ մենք Հայաստան դաշինքից ձայներ չենք փախցնում։ Ես չեմ տեսնում այդպիսի վտանգ, որովհետև մենք մեր նաև քարոզարշավի ընթացքում տեսնում ենք, որ գիտեք, կան մարդիկ, որ մեզ չեն սիրում եւ ձայնը կտան Հայաստան դաշինքին եւ հակառակը։ Ու այստեղ ես կարծում եմ, որ ստացվում է, որ ձեր թիմերին ընտրելու են չսիրողները։ Ես ասում եմ, այդ երկուսի միջև ընտրությունը լինելու է չսիրելու սկզբունքով։ Ես ասում եմ, կան մարդիկ, որոնք կարող են այդ ճանապարհով ընտրություն կատարել, եւ դրա համար տրված է բոլոր հնարավորությունները։ Տրված է մարդկանց ընտրություն։ Կարևոր է մի բան, որ այս իշխանությունը չպետք է ընտրել որևէ դեպքում։ Այսինքն դուք Հայաստան Դաշինքի հետ մրցակից չեք, այդպես է։ Հայաստան Դաշինքի եւ մնացած որևէ դիմադիր քաղաքական միավորման հետ իրական անդիմադիր, մենք չենք եղել եւ չենք լինելու մրցակից։ Այդ դեպքում 52 մանդատ ո՞նց եք ակնկալում, ասենք, ինչի համար եք պայքարում 52 մանդատի համար։ Ասեցի, իշխանությունը վերցնելու համար պետք է մեծամասնություն ունենալ։ Հիմա մենք կարծում ենք, որ մեր քաղաքական ուժը, կամ մենք վստահ ենք, որ մեր քաղաքական ուժը իզորու է Հայաստանի Հանրապետությունը դուրս անել այս վիճակից եւ դնել ճիշտ ռելսերի վրա։ Դրա համար մեզ պետք է 52 մանդատ։ Պարոն Բաբայան, այնուամենայնիվ 2018 թվականից շատ չի անցել, երբ որ հասարակությունը մերժեց նախկին իշխանությունը, որը հանրապետական իշխանությունն էր։ Հիմա դուք մտածում եք, այս 3 տարին բավարարել, որպեսզի մոռանա հանրությունը նախկին իշխանության ժամանակները, հա՞։ Նախ պետք չի մոռանալ, որովհետև այդ մոռանալը կարող է բերել կրկնության։ Ինչի կրկնության, պարոն Բաբայան։ Ինչի կրկնության կբերի։ Դե չեք թողնում ավարտեմ։ Իսկ մենք բազմիցս ասել ենք, որ վատ բարքերը չպետք է երբևէ այլևս տեղ ունենան մեր իրականության մեջ։ Եվ հասարակությունը հանրապետականի այսպես ավանդած վատ բարքերը բոլոր իշխանությունների, ընդ որում այդ բոլոր վատ բարքերը, որոնք գոյություն են ունեցել, կարող է շտկվել։ Ցանկացածը դրանից, որ հիմա ասեք, դրանք հնարավոր է շտկել, բայց այն զոհերը, որ տվել են, հնարավոր չէ վերադարձնել։ Պարոն Բաբայան, զոհերի թեման, դա պատերազմն ու զոհերը բոլորովին այլ թեմա են, անպայման անդրադառնալու ենք դրան եւ դրա
աղետալի հետևանքները մեր երկրի համար անպայման քննարկելու ենք։ Դրանք այլ թեման չեն այն իմաստը, որ դրանք սխալների հետևանք են։ Այո, այո, սխալների հետևանքներ, որոնք 2018-ից չի որ գալիս են, պարոն Բաբայան։ Սխալների հետևանք են, դրանք միայն 2018-ից են հերթով կանդրադառնան։ Չէ, չեմ ուզում, քան շատ ծավալվեն, պարոն Բաբայան։ Եթե սխալների հետևանք են, եւ սրան զուգահեռ մենք խոսում ենք նախկին իշխանությունների սխալներից, ինձ համար զարմանալի է, կրկնում եմ, բոլոր սխալները, բացառապես բոլորը, հնարավոր է շտկել։ Կոռուպցիան հնարավոր է վերացնել։ Բան բաբա, նույնիսկ պատերազմի հետևանքներն են հնարավոր շտկել տարածքների առումով։ Դա էլ է հնարավոր։ Տեսականորեն։ Տեսականորեն։ Ես հասկարակը դա հաստատում եմ, բայց այն զոհերը, որ մենք ունեցել ենք, այո, դա հնարավոր չի վերականգնել։ Եվ դրա համար էր, որ մենք 2.5 տարի, 3 տարի անդադար ասում ենք, որ չի կարելի կատարել այսպիսի քայլեր։ Բան բաբա, ներողություն, հիմա ուզում եմ վերադառնանք այն ամենանին, որ ասում եք նախկինից ոչ մի վատ բան, ոչ մի վատ օրինակ, ոչ մի վատ, չգիտեմ, սխալ չի կրկնվելու, ի՞նչ է նկատի ունեք հատկապես։ Բոլոր այն բարքերը, որ բարքերը։ Բոլոր այն բարքերը, որոնք 2018 թվականին այսպես շրջանառության մեջ էին դրվել, դրանք չեն լինելու։ Դրանք միայն շրջանառության մեջ էին դրվել, թե իրականում կան։ Իհարկե կային նաև իրականում որոշները, բայց հիմա պարզվեց, որ 80-90%-ը սուտ էին եւ այս իշխանությունների կողմից էին հնարված։ Հակառակ դեպքում կլիներ անհրաժեշտ պատասխանատվություն։ Մենք տեսնում ենք, որ չկա անց, որը ընդարկվել է պատասխանատվության։ Պարոն Բաբայան, մի քիչ ավելի թարմ օրինակից, ես ընդհանրապես փաստեր արձանագրելով ասեմ։ Քարուզարշավը հազիվ սկսած Արմավիրի նախկին քաղաքապետին բռնեցին կաշակցային, այո, սպասեք պարոն Բաբայան, ավարտեմ հարցս, հա, ու դուք երբ որ ասում եք նախկինին վերադարձ չկա, այս դեպքը շատ ուղիղ հիշեցնում է նախկին ավանդույթները նախընտրական նախկին իշխանության ընտրակաշարքի ընտրակաշարք բաժանելու ամեն դեպքում դեպաստն եմ ես ասում, ես իշխանությունն էի յուրացրել, հիշում եք, կասեք պարոն Բաբայան, պարոն Բաբայան, ինչպես եք մեկնաբանում այս դեպքը ընտրակաշարք բաժանելու առիթով։ Սա քաղաքական հետապնդում է անձի նկատմամբ, որը ունի մեծ հեղինակություն Արմավիրի մարզում եւ ունի շատ-շատ մի քանի հազար աջակիցներ։ Եվ այս անձին պարզապես որպեսի չկարողանա գործել, որպեսի չկարողանա քարոզարշավին մասնակցել։ Ինչ մասնակցում էր ձեր քարոզարշավին։ Իհարկե։ Որպեսի չկարողանա իր մարզում քարոզարշավ իրականացնել եւ շատ լավ իմանալով, որ այդ անձը հաղթանակ է տանելու մարզում, նրան մեկուսացրել են ապորինի ճանապարով, ընդ որում ասեմ 2-3 դատավոր իրենց վրայից այսպես գցում էին այս գործը, չէին քննում այնքան ապորինություն կար, ավելին ասեմ, հատուկ քննչական ծառայությունը սկզբից ընդհանրապես չէր ուզում այս գործի մեջ մտնել, մինչդեռ իր պարտականությունն է այս գործը քննելը, եւ դրա համար Արմավիրի մարզի քննչական կոմիտեն, որ ընդհանրապես իրավունք ուներ նման գործողություններ իրականացնելու, իրականացրեց, բայց այնուամենայնիվ կալանավորվեց, որովհետեւ կալանավորման համար այն փաստերը, որոնք ներկայացրել են, այդ դատավորը համարել է բավարար։ Այն դատավորը, որը մեկ այլ գործով էլ այսպիսի մի որոշում է կայացրել, եւ այն դատավորը, որի ձգձգումների միջոցով բերեցին, կարեցին այս գործը այդ դատավորի վրա։ Այսինքն նրա, տեսեք, 2-3 դատավորի մեջ այնպիսի տեխնիկական ձգձգումներ իրականացրեցին, որ ի վերջո գահացնի հենց այս դատավորին։ Իմ դատավորն էլ էր ինձ իշխանությունը հյուրացնելու համար կալանավորել, հիշում եք։ Հիշում եմ։ Հիմա ուզում եմ հարցնել, պարոն Ղողաթյանի կալանավորումից հետո պատիվ ունեմ այնուամենայնիվ Արմավիրում ի հաշիվ հեղինակության Ղողաթյանի, կհավաքի ձայներ, թե միանշանակ համոզված եմ, այսինքն ընտրակաշարք բաժանել, փող բաժանել, այսպես պատիվ ունեմ Դաշինքի որևէ անդամ ընտրակաշարքի հետ ընդհանրապես չի կարող որևէ առնչություն ունենալ, չկա այդպիսի հասկացություն, որովհետև դրա անհրաժեշտությունը չկա։ Նույն Խլղացյանը ինքան հեղինակություն ունի, որ ընտրակաշարք տալու կամ բաժանելու ընդհանրապես ցանկություն անգամ չի կարող իր մոտ առաջանալ։ Այլ մարզերում պատիվ ունեմը ունի այսպիսի հեղինակավոր ծառայություններ, որոնց նկատմամբ հնարավոր է էլի որոշ մտավախություն ունեք այդպիսի։ Ես իմ հետ կապված եմ ունեմ այդպիսի մտավախություն, որպես ընտրակաշարք բաժանելու մեջ կմեղադրեն։ Այս իշխանությունը, եթե ինձ մեղադրեց իշխանություն հյուրացնելու մեջ, ինչի մեջ ասես բոլորին կարող է մեղադրել։ Հարյուրավոր քրեական գործեր կան հարուցված, օրինակ Վարդուր Վանեցյանի նկատմամբ կամ մեր Դաշինքի անդամների նկատմամբ, հենց հիմա արգելանքի են դրված իմ հաշիվները, անձնական հաշիվները, որովհետև նոյեմբերի 11-ին ինչ որ մի հիմար տուգանք են գրել հանրահավաքին մասնակցելով, ու առանց ծանոթությունների արգելանք են դրել իմ բոլոր հաշիվները, եւ միայն իմ չէ, մեր կուսակցության ընկերների շատերի,
Այսպես են սրանք աշխատում, ինչ են ասում, ասում են փակեն Խաղաղացյանին, ընտրությունը միջև կբողոքարկեն, միջև վերակնիշ կտանեն կալանքը եւ այլն, ընտրությունները ավարտված կլինեն։ Դուք ասում եք Խաղաղացյանը մեծ հեղինակություն ունի քաղաքում դրա համար։ Նախկին քաղաքապետ։ Այո, նախկին քաղաքապետ է, բայց հանրապետականը նախկին քաղաքապետեր այլ քաղաքներում էլի ունեցել է։ Հիմա էլ ունի։ Ահա, հիմա ինչ նշանակում է սպասենք էլի կալանավորման դեպքերի։ Ամեն ինչի սպասեք այս իշխանություններից, ամեն ինչի սպասեք էլի ինտերակաշարք բաժաններով։ Ամեն ինչի սպասեք այս իշխանություններից, ամեն ինչ սպասեք։ Հիմա դուք կոնկրետ ինչ եք սպասում այս իշխանություններից։ Ես կոնկրետ սպասում եմ, որ ամսի 21-ին այս իշխանությունը կգնա տուն։ Դա եմ սպասում։ Հանգիստ, առանց ավելորդությունների, առանց ավելորդ թույն ու թարախ ներարկելու, առանց սատանայական թայլերի, խելոք կգնա տուն։ Քաղաքացիական բախումների մասին է խոսվում։ Մենք տեսնում ենք այսօր, որ այս իշխանության պարագլուխը իր սատանայական այդ արդեն սկսել է սատանայի գործունեությունը եւ ամսի 21-ին որոշել է դուք սատանային թողնենք մեր հարցազրույցից դուրս, պարոն Բաբայան։ Սատանան կնեղենա երևի։ Այդ թողնենք, հա։ Հիմա ուզում եմ հասկանալ ամսի 21-ին, այսպես հաշվի առնելով այն թեժ մթնոլորտը, որը կա քարոզարշավի ընթացքում, որոշ ուժեր խոսում են քաղաքացիական բախումների հավանականության մասին, վերլուծաբաններ նաեւ, դուք սա հնարավոր համարում եք։ Ես կարծում եմ չի հասնի, չի լինի դա, որովհետև առնվազն իրավապահ մարմինները շատ լավ կվերլուծեն իրավիճակը, կտեսնեն, որ ի վերջո այս մարդը չի հավաքել անհրաժեշտ ձայները եւ պետք է հեռանա եւ կկանխվի ցանկացած փորձ քաղաքացիական բախումների, բայց որ այս իշխանությունը ամեն ինչ անելու է դրա համար եւ հիմիկվանից սկսել է, դա ակնհայտ է։ Ամսի 21-ին ի՞նչն են պատրաստվում տոնել այս իշխանությունը։ Մեր գերիների արկայությամբ, ընտրություններով, մեր գերիների, այսքան զոհերի արկայությամբ, պարոն Բաբայան, գերիներին, եկեք թողնենք գերիները, բայց պարզ է, չէ՞, որ ամսի 21-ին ընտրությունների հաղթանակը տոնելու համար են։ Իշխանությունը հաղթանակ, նշելու, պարոն Բաբայան, իշխանությունը հաղթանակ որևէ դեպքում, եթե նույնիսկ Հայաստան Դաշինքը ամսի 21-ին ինչի է հանրահավաքի համար, պարոն Բաբայան, Հայաստան Դաշինքը իշխանությունը, Հայաստանը, ես եմ հարցնում, Հայաստան Դաշինքը ինչի է։ Ասում եմ, իշխանությունը Հայաստան Դաշինքի իշխանություն չէ։ Հասկանում եմ, ի՞նչ կապ ունի։ Ասում եմ, ի՞նչ կապ ունի, չեք։ Այսինքն ինչ որ ուժ էս իրավիճակում կարող է տոնել, ինչ որ ուժ չի կարող։ Դե թողնենք ավարտեմ միտքս, կարծում եմ այդ հարցերը չեն առաջանա։ Իշխանությունը որևէ հաղթանակ չի կարող ունենալ այն պայմաններում, խնդրում եմ թողեք ասեմ, ի՞նչ պայմաններ մենք հիմա ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Իշխանությունը եթե վերարտադրվի, ապա նա նույն վարկյանից պետք է զբաղվի գերիների վերադարձման եւ թուրքերին մեր հանրապետությունից վռնդելու հարցերով։ Փաստորեն նրանք ժամանակ ունեն 4 օր հանրապետության հրապարակում ինչ որ բան նշելու, նրանք 4 օրյա տևողությամբ հրապարակում են, տեսանք որ գերիների վերադարձ 4 օրյա, բայց տեսանք որ այնուամենայնիվ աշխատանքը նրանք 4 օրյա տևողության հանրահավաքի համար են, բայց այնուամենայնիվ տեսանք, որ այնուամենայնիվ քարոզարշավի ընթացքում կարողացան 15 գերի վերադարձալ։ Շատ ուրախ եմ, այսինքն վերադարձան։ Այսինքն ոնց որ թե մեկը մյուսին չեր խանգարում։ Ոնց որ թե 5-6 ամիս սպասեցին, հենց եկավ քարոզարշավի ժամանակը, նոր բերեցին այդ գերիներին, որովհետև այս պատկերացնում եք, պարոն Բաբայան, որ այս օրերին էլ չբերեին։ Որովհետև այն ինչի դիմաց, որ վերադարձել են մեր գերիներին, դեռևս 4-5 ամիս առաջ դա հայտարարվել էր։ Եվ 4-5 ամիս առաջ դեռևս կարող էին տալ այդ քարտեզները։ Չեմ ուզում պատկերացնել, որ այս գերիները կարող էին հիմա էլ չվերադառնալ, չեմ ուզում այդպեսի բան պատկերացնել։ Բայց ակնհայտ է, որ գերիներին օգտագործվեց PR-ի համար։ Բացատրեմ, ինչ նկատի ունեմ նաև։ Այս կապիտուլյանտներ, որ ասում էր, որ 1-1.5-2 ամիս գերիները, որ մնան, մեզ կներեն, որովհետև նա շատ լավ գիտեր արդեն, որ իր պատճառով առնվազն 5 ամիս գերիները սպասել են, սպասել են, որ գանտրությունները նոր այդ մարդկանց վերադարձնեն։ Այսինքն չգիտեր, որ գերիները մոտորերս պիտի վերադառնան, երբ որ հայտարարում էր 1-2 ամիս։ Նա գիտեր, որ կարող էր այդ քարտեզները կամ այն պայմանները, որ կատարել է, տալ անել 4-5 ամիս առաջ, նա չերանում, սպասում էր, որպեսզի ընտրությունների քարոզարշավը այսպես կես ընկնի ու այդ գործողությունը իրականացնի։ Բայց ես մի բան ամեն դեպքում ուրախ եք, չէ՞, որ գերիները վերադարձան, նույնիսկ քարոզարշավի շատ ուրախ եմ, եթե բոլոր գերիները վերադառնան այս ընթացքում, ոչինչ, թող ինքնեն 60% զայն ստանա, եթե այդպես է, իհարկե դա չի լինի, բայց ես ձեզ մի բան ասեմ, այս իշխանության 60%-ը չի լինի, պարոն Բաբան, այո, 60%-ը չի լինի, իսկ եթե եղավ, դե եթե եղավ, ուրեմն մենք ուղղակի կորցնենք Հայաստանի Հանրապետությունը, ուրիշ ոչ մի բան, բայց ուզում եմ անպայման ասել, որ
ցանկացած գործողություն քարոշչական այս իշխանության ձայները որևէ դեպքում չեն ավելացնելու, այլ նվազեցնելու են միշտ, որովհետև այն մարդիկ, ովքեր հիմա պաշտպանում են այս կապիտուլյանտ իշխանությունը եւ ձայն են տալու, նրանք այլևս ինչպես նրանք այլևս այդ գործողությունն այլևս չունի որևէ բացատրություն եւ նրանք որևէ դեպքում այլևս չեն ավելանալու։ Պարոն Բաբան, եկեք մի քիչ ծրագրային եւ ամենաշատ քննարկվող թեմաներից խոսենք։ Ազգային անվտանգություն, Արցախի հարց։ Պատիվ ունեմա այ այսօրվա դրությամբ, երբ որ իրերի այսպիսի դրություն ունենք, Արցախ կա, կորցրած տարածք ունենք, չճանաչված, այսպես հարց ունենք, ճանաչելու ենք, չեն ճանաչելու, երբ են ճանաչելու Արցախի անկախություն, դա կա թե չկա։ Ինչպես եք դուք պատկերացնում այս հարցի կարգավորումը։ Ճանաչման առումով ես անձամբ պատկերացնում եմ, որ առնվազն լղիմի տարածք վերականգնելուց հետո այո, պետք է ճանաչումը իրական պետք է ճանաչվի։ Սակայն առնվազն այն երկու շրջանները, որոնք որևէ դեպքում չէին մտնում այդ հանձնվող, այսպես ասած, տարածքների մեջ, դրանց վերադարձից հետո։ Խոսքը Շուշիի մասին է, Հադրութի մասին է, այո։ Այդ դեպքում ասեք, թե այդ վերադարձը ոնց եք պատկերացնում։ Գիտեք, դրա համար բազմաթիվ տարբերակներ կան, եւ առաջնահերթությունը իհարկե դիվանագիտությանն է։ Դիվանագիտական աշխատանքով է իրականացվելու, որովհետեւ մենք բոլորը շատ լավ գիտենք, որ այդ շրջանները, խոսքի երկու շրջանների մասին է, պատմական հայկական տարածքներ են։ Ես մի բան պիտի ասեմ, որ ընդհանրապես դիվանագիտական աշխատանքի մասին չեմ խոսում, որտեղ ինքս դրա մասնագետը չեմ, միշտ այսպես ընդհանուր եմ նկարագրում, մի վարիտ կունենակ մեր դիվանագիտական, հա, դիվանագետների հետ այդ հարցը քննարկելու, բայց հստակ է ակնհայտ է, որ ճիշտ դիվանագիտական աշխատանքով, միջազգային գործընկերների ճնշումներով, բազմաթիվ միջազգային կազմակերպությունների ճնշումներով կկարողանանք վերադարձնել մեր տարածքները։ Իսկ դա ինչպես օրինակ պահում էին տարիներ շարունակ, ինչպես օրինակ դիվանագիտությունը մեր թույլ չէր տալիս, որ տեղի ունենար պատերազմ։ Իսկ դա շատ հեռահար պլան է, այսպես ասեմ։ Ես չեմ կարող ժամկետներով հիմա որևէ պատասխան։ Դե գիտեք, պարոն Բաբայան, մենք որ նախընտրական շրջանում ասում ենք առանց ժամկետների, դա նույնն է, որ ուղղակի ասում ենք։ Բայց հայտարարություններ էլ չեն կարողանալ։ Մենք այն քաղաքական ուժն ենք, միավորենք, որ բայց առանց ժամկետների ասելը արդեն պոպուլիստական հայտարարություն է։ Տեսեք, մենք այն քաղաքական ուժն ենք, որ հերու է մնում պոպուլիստական հայտարարություններից, որովհետև մեր ցանկացած ասած մենք պիտի անենք, որպեսզի ես կարողանամ ժամկետներ կամ որևէ այլ մանրամասներ նշեմ, ես առնվազն պետք է տիրապետեմ արտաքին գործերի նախարարության փաստաթղթային բազային արխիվին, որովհետև ակնհայտ է, որ կատարվել է այնպիսի քայլեր, ստորագրվել է այնպիսի փաստաթղթեր, որոնց մասին մենք հիմա չգիտենք, բայց ի վնաս Հայաստանի Հանրապետությանը։ Պետք է ստուգենք, տեսնենք այդ ինչ փաստաթղթեր են, դրանցում որքան է հնարավոր, դրանցից որքանից է հնարավոր ազատվել, դրանցում որքան է հնարավոր փոխել եւ հայանպաստ իրավիճակներ ունենալ։ Հասարակ բան չէ, երբ որ ամսի 9-ի, նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայի փաստաթուղթեր ստորագրում, որևէ խոսք չկա գերիների վերադարձի ժամկետների մասին։ Մինչդեռ հողեր հանձնելու, տարածքներ հայրենիք հանձնելու բոլոր ժամկետները հստակ ֆիքսված էին։ Պարոն Բաբան, այնուամենայնիվ, երբ որ չեք ասում ժամկետ եւ ըստ էության ասում եք ընդհանուր ձևակերպում ներողություն, ընդհանուր ձևակերպում դիվանագիտական ճանապարհով, էլի պոպուլիզմ է։ Տեսեք, հնարավոր ամենակարճ ժամկետում։ Դա էլ է հարաբերական բան։ Բայց դուք պատկերացնում եք չի աշխատանքի ծավալը։ Մենք պետք է մեր գործընկեր հանրապետությունների ղեկավար կազմերի հետ հաստատենք լավ դիվանագիտական։ Ո՞վ է լինելու ձեր թիմում արտաքին գործերի նախարարը։ Ես հիմա չեմ կարող պաշտոններ բաժանել եւ ընդհանրապես մեզ մոտ այդպիսի պաշտոններ այն մասնագետները, ովքեր իրապես լավ մասնագետներ են եւ նպաստ են բերելու Հայաստանի Հանրապետությանը, հնարավոր է զբաղեցնեն ամենակարևոր կարևոր պաշտոնները։ Մի կարևոր բան եմ ուզում ասել, որ ընդհատեցի, ցուցակում չլինելը չի նշանակում, որ նա չի կարող ծառայություններ մատուցել Հայաստանի Հանրապետությանը։ Անկախ թիմից, պարոն Բաբայան, որ ասում եք բոլոր կարող ուժերը պետք է բոլոր պրոֆեսիոնալները, այո, բոլոր պրոֆեսիոնալները, անկախ թե որ թիմից են, անկախ թե որ իշխանության ժամանակ են, այո, իմ համոզմունքն է, իմ համոզմունքն է, որ ցանկացած պրոֆեսիոնալ, անկախ նրանից թե որ թիմում է կամ որևէ թիմում է թե ոչ, պետք է խնդրենք, որպեսզի գա եւ Հայաստանի Հանրապետությունում զբաղեցնի պատասխանատու աշխատանք, որպեսզի կարողանանք փրկել
վիճակը։ Պարոն Բաբայան, եթե պատիվ ունեմը դառնա կառավարություն, կազմի կառավարություն, գերիների վերադարձը ո՞նց է կարգավորելը։ Շատ արագ, շատ արագ եւ ճիշտ ու գրագետ աշխատանքի միջոցով։ Հիմա դուք ուզում եք ես պատմեմ թե իհարկե ներողություն, դուք ուզում եք ես պատմեմ թե կոնկրետ ինչ գործողություններ են արվել։ Ինչքան որ թույլատրելի է եւ ինչքան որ դուք պատկերացնում եք։ Առնվազն, առնվազն նորից նույն ճանապարհով հավասարը հավասարի հետ թշնամի պետության հետ, հա, քննարկումներում, բանակցություններում առնվազն խոսք կարողանալով, խոսք ասել կարողանալով, ինչը չի կարողանում իրականացնել այս իշխանությունը, մեր բարեկամ պետությունների հետ, բարեկամ պետությունների ճնշումներով եւ ի վերջո եվրոպական դատարանում բազմաթիվ փաստարկումներ, արդեն հաստատված փաստեր կան։ Եվ ի վերջո մենք դեռևս ունենք անելիքներ, որոնք ստորագրել են այս իշխանությունները, որը կարելի է պարզապես չկատարել։ Հունվարի 11-ին, եթե չեմ սխալվում, երկրորդ անգամ հանդիպում է, երկրորդ անգամ ստորագրում է փաստաթուղթ, կրկին որևէ ժամկետ չի սահմանվում գերիների վերադարձի համար։ Բայց դեպքում, եթե չկան փաստաթղթերում նշված ժամկետներ, դուք ինչ ժամկետներ եք այսպես պատկերացնում, էլ իմ ձեր ասած ամենամոտ ապագայում։ Այնինչ կա, առնվազն ամենաշատ իմ համոզմամբ մեկ ամսվա խնդիր է գերիների վերադարձնելը, շատ լավ պատկերացնելով, թե ինչպիսի աշխատանքներ պետք է իրականացվի։ Բնականաբար դրանց մեծ մասը հնարավոր չէ հիմա ուղակի ասել։ Պարոն Բաբայան, ներողություն, Արթուր Վանեցյանը ասում էր, որ ես ունեմ կապեր, որոնք կարող եմ օգտագործել եւ գերիներին վերադարձնել։ Դուք այդ կապերը այդպես չի ասել։ Ասեք ինչպես է ասել։ Արթուր Վանեցյանն ասում էր իշխանություն լինելու դեպքում եւ կապերով եւ չէ, տեսեք, դուք կրկնում եք իշխանության այն հենգափոխումը, որ ասում են, թե Արթուր Վանեցյանն ասում է, ես կարող եմ բերել գերիներին, բայց ինձ քանի չեք տվել իշխանություն, ես չեմ բերել։ Չկա այդպիսի բան։ Դա այս իշխանությունը նենգափոխած իր այդ, չգիտեմ, հայտնի ստորություններով լցրեց հասարակության մեջ։ Վանեցյանն ասում է, գերիների վերադարձը շատ արագ լուծելու հարց է։ Դրա համար իշխանությունը պետք է ունենա այս բաները, հա, պայմանները։ Եվ եթե մենք են գալիս իշխանության, ապա մենք դա կարողանում ենք ապահովել։ Սրա մասին է խոսքը։ Ուրիշ որևէ դեպքում, որևէ մեկը, բայց կապերի մասին էր խոսքը։ Նաև կապերի։ Նաև կապերի, բայց կրկնում եմ, ես մեխ էստեղ ասեցի խնդրի, բայց այս իշխանությունը չունի այդ հնարավորությունը։ Բայց կարողացավ վերադարձնել, պարոն Բաբայան։ Եթե մենք տեսնենք դիմացի ինչ տվեց, գիտեք, ներողություն պարոն Բաբայան, այսինքն դուք ուզում եք ասել, որ կարելի է գերիներին վերադարձնել դիմացը ոչինչ չտալով։ Իհարկե, չէ՞ որ մեր պայմանագրում, փաստաթղթում, որ ինքը ստորագրել է, հստակ նշված է, որ բոլորը բոլորի դիմաց վերադարձվում են։ Դուք իշխանություն լինելու դեպքում այդպես է լինելու, առանց որևէ բանի դիմաց։ Ես համոզված եմ դրանով, որովհետև կրկնում եմ, փաստաթղթում։ Ափսոս, որ դուք քիչ հավանական է իշխանություն։ Ձեր կարծիքն է դա։ Գիտե փաստաթղթում, որը ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության բոլոր պարտականությունները նա արդեն կատարել է։ Մինչդեռ մի պարտականություն ուներ Ադրբեջանը կատարելու, չի կատարել։ Բոլորը բոլորի դիմաց գերիներին չի վերադարձ։ Ինչու՞ չի կատարել, գիտեք, որովհետև այս իշխանությունը թքած ունի այդ մարդկանց վրա, որտեղ նույնիսկ ժամկետներ քննարկելու ժամանակ չի ֆիքսել, չի պարտադրել։ Այ երբ որ ասում եք դեկտեմբերին ես տամ ես տարածները, եկեք ասենք, որ դեկտեմբերին կամ չգիտեմ հունվարին էլ դուք պետք է վերադարձնեք մեր բոլոր գերիներին։ Անգամ գերիներին են ավերադարձրել առանց մեր գերիներին ստանալու։ Պարոն Բաբայան, սա է խնդիրը, որ պետք է, գիտեք, գուցե այս պայմանները, որ մենք հիմա ունենք, ունեն որոշակի օբյեկտիվ պատճառներ, որովհետև պարտվել է պատերազմում, տենչում է իշխանությունը պահելուն եւ պատրաստ է ամեն տեսակ ստորացումների։ Գուցե այդ պայմաններում օբյեկտիվ է նրա այս վարկագիծը։ Եվ դեր համար ենք ասում, թող գնա, որպեսզի կարողանան այն մարդիկ, որոնք կարող են ինչ-որ բան փոխել, գան եւ փոխեն։ Միթե կարելի այսքան կարճացնել։ Բայց որ գաք սահմանադրությունը փոխելու եք։ Գիտեք, շատ գլոբալ հարց եք տալիս։ Այո, իհարկե։ Շատ գլոբալ հարց եք տալիս։ Մեր քուսակցության բազմաթիվ քննարկումներում, խորհրդի նիստերում սահմանադրության որոշակի խնդիրներ իհարկե արձանագրել ենք եւ կայո կարծում եմ, որ որոշակի փոփոխությունների անհրաժեշտություն կա։ Իսկ այդպես առանցքային ինչ-որ ուղղություններ կարող եք նշել։ Եկեք առաջ չգնենք ժամանակից, որովհետև վերջնական քննարկումներ այդ առումով չունենք։ Օրինակ ես ունեմ իմ փոփոխությունների տեսլականը, մեր գործընկերներ։ Շրջանակ։ Ինչ շրջանակում է
Շրջանակ ուղղակի դրանք, դրանք բազմաթիվ են, սկսած ամենափոքրից մինչև ամենամեծ։ Կառավարման համակարգի փոփոխություն։ Չունենք այդպիսի քննարկած վերջնական տարբերակ, քննարկենք, անհրաժեշտ դեպքում կհայտնենք մեր դիրքորոշման մասին։ Ընտրական օրենսգրքի փոփոխություններ, պարոն Բաբայան, մասնավորապես ընտրական համակարգի փոփոխություն։ Հիմա փաստորեն գնում ենք ընտրությունների 100% համամասնական ընտրակարգով, չունենք նաև ռեյտինգայինը։ Ձեր ուժը նախատեսում է ընտրական համակարգի փոփոխություն։ Գիտեք, ընտրական օրենսգիրքը այս պահին կարծում եմ վատը չէ։ Ինչ վերաբերում է ռեյտինգայինի վերացնելուն, գնահատեք, ինչ վերաբերում է ռեյտինգայինը հանելուն, ապա ես կարծում եմ, որ մեր քաղաքական վիճակը դեռևս պատրաստ չէ դրան, որովհետև մաքուր կուսակցական ընտրություններ անցկացնել մեր քաղաքական կյանքը, մեր քաղաքականությունը ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում դեռևս դրան պատրաստ չէ, որովհետև կայացած չեն ոչ կուսակցությունները քաղաքական իմաստով եւ ոչ էլ հասարակական այն կառույցները, որոնք կարողանան ընտրությունները տանել դեպի բացառապես քաղաքական ընտրության։ Մենք շատ լավ գիտենք, որ համայնքներում կան հեղինակություն վայելող անձին, որոնք մարդիկ ուղղակի ասում են, այս անձը պետք է ինձ ներկայացնի ազգային ժողովում եւ հենց իր համար էլ գնում են ընտրությունների, օրինակ Խաղացյանի դեպքը քիչ առաջ որ խոսում ենք։ Եթե նույնիսկ փաստաթղթավորված այս օրենքներից վերացնում ենք մենք ռեյտինգայինը, դա դեռ չի նշանակում, որ մենք, օրի այո, փաստացի մենք բերեցինք քաղաքական ընտրություններ։ Միևնույն է, շատ-շատերը գնում են հենց անձերի համար։ Ու հատկապես հանրապետականիներ, հա, դա ձեռն տու լինելու որ մնար, հաշվի առնելով տարիներ շարունակ ձևավորած է։ Դե նկատում եմ ռեյտինգայինները կամ մեծամասնականները։ Մեր դաշինքի համար դա միևնույն է։ Բայց նա Ղողաթյանի մասով ասում եք, որ այ օրինակ Ղողաթյանը այդ ուժն է փոխվել։ Դրա համար եմ ասում, որ բան չի փոխվել, փոխվել այս առումով։ Միևնույն է, այդ մարդը ստանալու է իր վստահության ձայները։ Անկախ նրանից իրավապահ մարմինների այսօրվա դրությամբ ներկայացրած ընտրակաշարքը կբաժանվի թե չէ, Ղողաթյանը ունենալու է։ Նորից եմ ասում, ընտրակաշարք գոյություն չունի, բայց այն անձին, թե իրավապահ մարմիններում, թե իշխանության ամենավերևում կանգնած մարդիկ հիմա պետք է ենթարկվեն պատասխանատվության ակնհայտ քաղաքական հետապնդումների համար։ Պարոն Բաբայան, ընտրությունների օրը ինչպես եք հետևելու, որպեսզի ընտրախախտումներ չլինեն կամ չլինեն այն ծավալի, որ արդյունքների վրա ազդեն, որ ընտրակաշարք չբաժանվի, եթե հատկապես դուք չեք բաժանելու, մյուսներն էլ չբաժանեն։ Ոնց եք մոբիլիզացնելու ձեր ուժերը, որպեսզի… Դրա համար հայտնի գործիքներ կան ընտրական օրենսգրքով սահմանված։ Դրանք բավարար են։ Չգիտեմ, ճիշտ ասած ես երբևէ ընտրական process-ների չեմ մասնակցել, բայց կարծում եմ կբավարար են, կամ ամեն ինչ կանենք, որ բավարար են։ Ամեն դեպքում, ասենք, եթե իմանաք իշխանությունը կամ որևէ այլ թիմ ընդդիմությունից ընտրակաշարք է բաժանում, կհայտարարեք այդ մասին, թե կնայեք ով է բաժանողը։ Ավելին ասեմ, հաղորդում կտամ։ Թե կնայեք ով է բաժանողը։ Ավելին ասեմ, հաղորդում կտամ հանցագործության մասին։ Անկախ նրանից, թե որ ճամբարից կլինի։ Մեր թիմից բացառում եմ, բայց եթե անգամ մեր թիմից լինի, նորից հաղորդում կտամ հանցագործության մասին։ Եվ բոլորին եմ կոչանում հաղորդում տալ հանցագործության մասին։ Պարոն Բաբայան, իշխանությունը նաև Հայաստան դաշինքը ամսի 21-ի համար հանրահավաքներ են այսպես նախատեսել եւ ունեն արդեն թույլտվություն քաղաքապետարանից։ Ինչու դուք այդպեսի նախաձեռնությամբ հանդես չեք գալիս։ Չունենք դեռ այդպեսի ցանկություն, բայց կարող եւ ունենանք։ Ինչու, ուզում եմ հասկանալ, մտածում եք, որ միևնույնն է Հայաստան դաշինքը կանի կգնանք կմիանանք, մտածում եք։ Քննարկել նման հարց, ընդհանրապես չենք էլ քննարկել։ Կարող եք քննարկենք, որոշենք, մենք էլ ենք անում, կամ մենք այլ տվայրում ենք անում, կամ ավելի շուտ ենք անում, կամ ավելի ուշ ենք անում։ Ու չենք քննարկել այդպիսի հարց, չեմ կարող հիմա հարցին պատասխանել։ Չունեք այդպիսի որոշում։ Եվ դուք արդեն հայտարարել եք, որ անձամբ դուք նկատի ունեմ, որ խորհրդարանում Հայաստան դաշինքի հետ կհամագործակցեք։ Ես հայտարարել եմ, որ ցանկացած դրամաբանված քայլ մեր կողմից իրականացվի, այդ թվում Հայաստան դաշինքի հետ հնարավոր կոալիցիայի կազմում ցանկացած քայլ, որը բերելու է այս իշխանությանը հեռացնելու։ Միայն այդ դեպքում։ Միայն այդ դեպքում։ Այսինքն։ Այսինքն միայն իշխանությունը, նկատի ունեմ, միայն վարչապետի ընտրության դեպքում այդ համագործակցությունը կլինի։ Խորհրդարանում առաջին հերթին դա արտահայտվելու է։ Սովորաբար, գիտեք, եթե մենք կոալիցիա նկատի ունենք, ապա կոալիցիան իր կանոններն ունի եւ այդ կանոններով մենք աշխատենք։ Բայց ես սովորաբար նման դեպքերում ասում եմ, որ
Եկեք սպասենք, ստանանք մեր ձայները, հետո նոր կորոշենք։ 52 մարդ։ Դա մեր ձգտումն է, որ այո, մենք պետք է ստանանք դա։ Եվ դուք այսպես Այն որ այս իշխանությունը հեռանալու է, գնալու է, մի գրամ անգամ կասկած չունեմ։ Ամսի 20-ի արդյունքներով դուք դա նկատեք։ Իհարկե, այնտեղ տեխնիկական ժամկետ կա, որ իրենք դեռ կպաշտոնավորեն, բայց ամսի 20-ին այս իշխանությունը չի վերարտադրվելու, չի ստանալու այնքան ձայն, որ կարողանա կազմել կառավարություն։ Հիմա հաջորդ կառավարությունը մենք միայնակ կկազմենք, թե կոալիցիայով կկազմենք, բնականաբար ցանկացած ուժ քաղաքական ձգտում է միայնակ կազմելու, բայց միայնակ կկազմենք, թե այլ գործընկերների հետ կոալիցիայով, կարծում եմ էական չէ։ Պարոն Բաբայան, Հայաստան Դաշնքի դեպքում դա հնարավոր է համարում համագործակցությունը, իսկ ՀԱԿ-ի դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանի ցանկացած դրամաբանված քայլ համարում եմ հնարավոր բոլոր այն ուժերի հետ, իրական ընդդիմադիր ուժերի հետ, որոնց այդ համագործակցությունը բերելու է մեր վիճակի, այս վիճակի շտկմանը, ես համարում եմ հնարավոր եւ հավանական։ Եվ քանի որ մեր հարցազրույցը արդեն ավարտվում է, ինչ որ բան ունեք ասելու, ինչ որ խնդիր, որի մասին չխոսեցինք, ինչ որ ուղարձ, որ ընտրություններից առաջ կուզեք խաղալ։ Ուղերձը մեկն է, որ այս իշխանությունը հրատապ պետք է հեռանա եւ ամսի 20-ին մենք ունենք դրա հնարավորությունը, որ վերջապես ուղենք մեջքներս, կպնենք գործին, որ ապրենք։ Այս ձեր կարգախոսներ, չէ՞, պարոն Բաբայան։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Հիշեցնեմ, որ հարցեր սպահան հարցազրույցների շարքի հերթական թողարկումն էր եթերում, եւ իմ զրուցակիցը պատիվ ունեմ ընտրական դաշինքի ցուցակի 29-րդ հորիզոնականը զբաղեցնող Արսեն Բաբայանն էր։ Հանդիպելու ենք։